ձեզ, նախ թույլ տվեք կուսակցության անունից եւ իմ անունից խորին ցավակցություն հայտնել մեր հերոս տղաների հիշատակին, խոնարհվել նրանց հիշատակի առջև, քանի որ այս բարդ պայմաններում նրանք իրենց կյանքը զոհաբերեցին հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի, հանուն մեր բոլորի անվտանգության։ Իհարկե այսօր քաղաքական առումով բավականին երկակի վիճակ է ստեղծված երկրում, շատ քաղաքական գործիչներ կարծում են, որ այս պահին քաղաքական հայտարարություններ անելը կամ քաղաքական գնահատականներ տալը տեղին չի, բայց ես կարծում եմ, որ կյանքը շարունակվում է եւ լռել, չխոսել այն հարցերի շուրջ, որոնք որ օր-օրի շատանում են մեր երկրում, ուղղակի անթույլատրելի է։ Եվ դրա համար ես կցանկանամ մի քանի անդրադարձներ կատարել կապված մեր երկրում ստեղծված իրավիճակի հետ կապված։ Առաջերտին ես կարծում եմ, որ այն մարտահրավերները, որ ձևավորել են մեր երկրի առջև, նրանք լուծելու երեք հիմնական չափորոշիչներ ունեն։ Այսինքն, եթե մենք այդ երեք կետերը այսօր չեն կարողանում լիարժեքորեն իրականացնել, մենք որևէ բանի վրա հույս դնելու կամ ապագա ինչ-որ սպասելիքներ ունենալու համար ուղղակի հնարավորություն եւ ցանկություն չեն կարող ունենալ։ Առաջինը դա ազգային միասնության եւ համերաշխության խնդիրն է։ Այն մարտահրավերները, որ մեր առջև կանգնած են, առանց ազգային միասնության, առանց համերաշխության լուծելու անհնար են, անհնար։ Իշխանությունը երկու տարի անընդմեջ ատելություն տարածելով երկրում, մինչ օրս, երբ թշնամին հարձակվում է մեր սահմանների վրա, երբ թուրքերը պատերազմի կոչերով են հանդես գալիս եւ Բաքվում եւ միջազգային տարբեր ուրեմն հարթակներում, Հայաստանի Հանրապետությանը պատերազմ պարտադրելու ուրեմն սպառնալիքով անկարգություններ եւ ցույցեր են անում թշնամական երկրում, մենք տեսնում ենք, որ միաժամանակ մեր երկրի ներսում դեռ կան մարդիկ, ովքեր թուրք են անվանում ընդդիմախոսներին, կան մարդիկ, ովքեր հայհոյում են ընդդիմախոսներին, կան մարդիկ, ովքեր չեն ուզում հասկանալ, որ այն կառավարումը, որը վարեց Նիկոլ Փաշինյանը վերջի երկու տարում, հանգեցրեց մեզ աղետի բոլոր ոլորտներում։ Եվ խոսելով այս մարտահրավերների հաղթանակի, հաղթահարման եւ մարտահրավերների դեմ առնելու հարցում, չունենալով համերաշխություն եւ միասնություն, մենք չենք կարողանալու վաղը ունենալ նաեւ հաջողություններ։ Տնտեսական կայունության եւ զարգացման մասին երկրորդ կետը։ Ոչ տնտեսական կայունություն ունենք, ոչ էլ զարգացման հույս ունենք։ Ներդրումների իսպառ բացակայություն, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով ձևավորված տնտեսական խնդիրներ, որոնք մեզ կանգնեցնելու են լուրջ խնդիրների առաջ։ Եթե մենք այսօր չկարողանանք գիտակցել, որ ոչ պրոֆեսիոնալ, դիլետանտ, հեղափոխական ճակերտների մեջ, հա, ինչ որ անիմաստ գաղափարներ տարածող մարդիկ, որոնք չեն հասկանում եւ տնտեսությունից, եւ չունեն հնարավորություններ այդ տնտեսության բարեփոխումները իրականացնել, կրկին մենք տապալված ապագա ենք ունենալու, կրկին չենք ունենալու որևէ հաջողություն։ Երրորդը, արտաքին աշխարհում տեղի ունեցող գործընթացներին մեր դիվանագիտական ունակություններն են։ Այսինքն, մենք չունենք ուժեղ դիվանագիտություն։ Վերջի իրադարձությունները ցույց տվեցին, որ ընդդիմադիր հատվածը մեր երկրի շատ ավելի ակտիվ եւ օպերատիվ սկսեց աշխատանք տանել, հա, օտար հարթակներում իրականությունը ներկայացնելու առումով, Ադրբեջանի ագրեսիան ներկայացնելու առումով, կամ բուն խորհրդարանական դիվանագիտությունը, կամ այն, ուրեմն, մարդկանց, ուրեմն, այդ մարդկանց թիմը, որոնք որ օր ու գիշեր խոսում են հաջողված, չգիտեմ, դիվանագիտության մասին, որոնք որ իրականում բոլոր երկրների հետ անխտիր փչացրել են մեր հարաբերությունները, սկսած Ռուսաստանի Դաշնությունից, վերջացած, ուրեմն, Իրանի Իսլամական Հանրապետությունով։ Մենք ունենք խնդիրներ, մենք ունենք արտաքին դիվանագիտական լուրջ մարտահրավերներ, որի դեմ առնելու համար մեզ պետք է ունենալ ուժեղ դիվանագիտություն։ Այսինքն, այս երեք կետերն էլ խոսում են նրա մասին, որ ստեղծված իրավիճակում
Միակ լուծումը կարող է լինել ուժեղ, ուժեղ պրոֆեսիոնալ կառավարության ձևավորումը, որը կարող է այս մարտահրավերներին դիմակայել։ Գործող կառավարությունը վերջնականապես իրեն սպառել է նաև Արցախի հիմնահարցի կարգավորման ուղղությամբ։ Հիշում եք Փաշինյանի այն խոսքերը, որ ինքը զրոյական կետից է սկսելու ուրեմն Արցախի հիմնահարցի լուծումը։ Հիշում եք այն խոսքերը, որ ինքը շռայլում էր կիրթ և կառուցողական Ալիևի, հա, ճակերտներում էլի, այսպես ասած, ուրեմն ուղղությամբ, նույնիսկ 2 օր առաջ իր տիկինը ծաղիկները ձեռքին կոչեր էր անում Ադրբեջանի մայրերին, որ մենք պատերազմ չենք ուզում։ Մենք հաղթող և հաղթած պետություն ենք։ Փառք ու պատիվ մեր բանակին, որ այսօր էլ իր հարցը լուծեց և ապացուցեց ողջ աշխարհին, որ անկախ նրանից, թե ինչպիսի դիլետանտներ, ավանտյուրիստներ և պոպուլիստներ կլինեն Հայաստանի իշխանության ղեկին, հայոց բանակը պատրաստ է ջախջախել թշնամուն։ Դա մենք ապացուցեցինք եւս մեկ անգամ, կրկնում եմ, փառք ու պատիվ մեր հրամանատարներին, մեր զինվորներին և մեր հայոց բանակին, որ մենք դա արեցինք։ Բայց դա չի նշանակում, որ ամեն ինչ լավ է մեր երկրում, դա չի նշանակում, որ ապագայում մենք կարող ենք, հա, շատ հեշտությամբ լուծել այն խնդիրները, որոնք մեր առաջ կանգնած են։ Եվ դրա համար պետք չի նաև մոռանալ և ուրանալ, որ այդ բանակի հաջողությունները վերջին 20 տարվա ընթացքում տեղի են ունեցել 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի օրոք, այն բարեփոխումները, որ արվել են և կարողացել են ուրեմն ստեղծել այն համակարգը, որը մինչև այսօր ձևավորված պաշտպանում է մեր երկիրը, և 2-րդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի օրոք, որ կարողացել են այն հիմքերը դրվել, որ այսօր մենք կարող ենք իրականում ունենալ հզոր բանակ։ Հասկանում եք, Վազգեն Սարգսյանից սկսած մինչև Սերժ Սարգսյան մենք ունեցել ենք մարդիկ, ովքեր որ անցել են պատերազմի ճանապարով, ովքեր որ հաղթող հրամանատարներ են եղել և եկել են հասել են այն իրավիճակին, որ հասկացել են և բանակի կառուցվածքից, և արտաքին հարաբերություններից, և երեկ չի, որ հասկացել են ողջ իմաստությունը և տրամաբանությունը, նաև կարողացել են լուծումներ գտնել, որպիսի ապահովեն մեր երկրի կայուն տնտեսական զարգացումները։ Այսօր մենք չունենք պատերազմ հաղթած հրամանատարներ, որոնք ուրեմն իշխանության ղեկին են։ Այսօր մենք ունենք այսպես կոչված գերագույն հրամանատար, որը ծպտունը նույնիսկ դուրս չի գալիս, որ ընդհանրապես իր բաղնիկ զուգարանը սելֆի անելուց մեծ հաճույքով դա ցույց էր տալիս, որը դիմակ կրելու բոլոր մեթոդաբանական և ուրեմն գիտական ձևակերպումներով հանդես էր գալիս, բուկլետ բաժանելուց ու ապտեկա մտնելուց սկսած հանդես էր գալիս, բայց պատերազմի վերսկսման, ագրեսիայի և զոհեր ունենալու դեպքում գոյություն չունի։ Այսինքն, այն ժամանակ, երբ որ ինքը իր տիկնոջ հետ կամուֆլյաժը հագած խաղաղ դիրքեր էր բարձրանում, այսօր նա Տավուշի մարզում չի գնում, այնտեղ տեսնի ինչ է կատարում։ Բա գերխավոր գերագույն հրամանատարը չի ուզում դուխ տա զինվորներին, չի ուզում բարձրանա դիրքեր, չի ուզում ակտիվ գործի, չի ուզում քաղաքացիների հետ կապը պահի, բայց զրույցները քաղաքացիների հետ ինչ եղան, թե էլ սելֆի անելու կամ լայվ մտնելու իմաստ չկա։ Սրանք հարցեր են, որոնց շուրջ ոչ թե ես պետք է խոսեմ, այլ պետք է խոսի ժողովուրդը։ Սրանք հարցեր են, որոնց շուրջ պետք է խոսի հասարակությունը։ Որ դուք ընտրել եք մի մարդու երկրի ղեկավար, որը որևէ բան չի հասկանում այս իրավիճակում, որը ունակ չէ լուծել իմ ասած այս 3 կարևորագույն կետերը։ Եվ եթե չի կարողանում լուծել, ինչքան էլ որ ինքը ցանկանա, ինչքան էլ որ ինքը ուզի փորձի ցույց տալ, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ շատ վատ է։ Երկրում բևեռվածություն է, երկրում սևերի ու սպիտակների բաժանված վիճակ, ատելության խորը մթնոլորտ, որը որ մեզ վնասելու է, որը մեզ որևէ օգուտ չի տալու, եւ դրա մեղավորը հենց ինքն է Նիկոլ Փաշինյանը։ Ինքը կարող էր համախմբել, ինքը կարող էր համերաշխություն բերել, ինքը կարող էր կոնսուլտացիաներ սկսել, ինքը կարող էր խորհուրդներ հարցնել, ինքը կարող էր քայլեր անել։ Իսկ ինքը բացի ընդդիմադիրներին հալածելուց, հայհոյելուց, կարծիք հայտնող մարդկանց թուրք անվանելուց որևէ այլ բան չարեցին։ Դրա համար միակ լուծումը և Հայաստանի Հանրապետության, և Արցախի, և Սփյուռքի համար մնում է օրակարգում
նոր կառավարության ձևավորումը, որը պետք է լինի բարեփոխումների կառավարություն։ Հեղափոխությունների ժամանակը անցել է։ Բոլորը հասկացել են, որ հեղափոխությունը դա տապալված, ոչ մի տեղ չտանող անիմաստ ուղղություն է։ Եվ դրա համար հաջորդ էտապը Հայաստանը պետք է թևակոխի բարեփոխումների էտապ։ Առանց կոնկրետ ծրագրի, առանց կոնկրետ կադրերի, առանց կոնկրետ պրոֆեսիոնալ մարդկանց անհնար է տնտեսության հարցը լուծել, անհնար է անվտանգությունը ապահովել, անհնար է ուժեղ Հայաստանի Հանրապետություն ունենալ։ Հարկային բարեփոխումներ, ներդրումներ, ուրեմն որևէ բան չկա։ Դուք տեսեք, պանդեմիայի ժամանակաշրջանում, երբ որ մարդիկ հացի փող չունեն, գույքահարկ են բարձրացնում։ Հարկային ոչ մի արտոնություն չեն տալիս մարդկանց։ Ձևական միջոցառումների ծրագրեր են անում, որոնք որ որևէ բան չարեցին, մի քանի կոպեկ մարդկանց տվեցին իբր թե օգնություն։ Հազարավոր, տասնյակ հազարավոր աշխատատեղեր են փակված։ Բիզնեսներ են փակվում։ Մարդիկ վարկերի տակ են, տոկոսների տակ, չեն կարողանում ուծումներ անել, որտեղ աշխատանք չկա։ Այս հարցերը թողած, համաճարակը մի կողմից, թշնամին մի կողմից, երկրի ներսում այս բևեռվածությունը մի կողմից, միթե դժվար է հասկանալ, որ չեք կարողանում հարցերը լուծել, ավելի լավ չէ առանց ցնցումների, առանց երկիրը խնդիրների առաջ կանգնացնելու, առանց այս ձևական արտակարգ վիճակների, որով դուք փորձում եք փրկել ձեր դեմքը և վախենում եք մարդկանց, ուրեմն փողոց դուրս գալուց, հրաժարական տվեք, գնացեք, ինչ եք ուզում ես ժողովրդից, մենք բոլորը սոկրակը չենք ընկել ձեր ձեռքը։ Ուշ թե շուտ ժողովուրդը ոտքի է կանգնելու, և այդ ոտքի կանգնելուց հետո քշելու է այդ բոլոր մարդկանց, ովքեր որ չկարողացան իրենց խոստումները կատարել, բառից բուն իմաստով քշելու է։ Սթափվեք և հրաժարական տվեք, հեռացեք, որպեսզի ժողովուրդը կարողանա արդար ընտրությունների միջոցով իրականացնել իր ընտրությունը։ Այսօր Նիկոլ Փաշինյանը չունի ռեյտինգ, այսօր ինքը ունի ֆեյքերի ֆաբրիկաներ, որոնք մարդկանց հայհոյելու համար են ստեղծված, և ունի ոստիկանություն, որ եթե նույնիսկ միայնակ, հա, մենակով ես գնամ, մի տեղ կանգնեմ, կարծիք հայտնեմ, ինձ ձերբակալելու են։ Ինչ որ մեկը փորձվի կարծիք հայտնել, իրեն ձերբակալելու են փողոցում։ Սա փորձում են իրենք ներկայացնել որպես արտակարգ դրություն, սա իրենք փորձում են ներկայացնել որպես, չգիտեմ ես իմ ինչ, մյուս կարևոր կետը, ազգային արժեքները։ Դուք հալածում եք հերոսներին, բանտարկում եք ու հետապնդում եք պատերազմի հերոսներին։ Դուք ռազմագիտություն առարկան եք դպրոցներից անում։ Դուք ինչ իրավունք ունեք խոսելու բանակից ու ձեր հաղթանակներից։ Դուք արել եք ամեն ինչ հակառակը։ Եթե Խաչատուրովի որդի, գեներալ Խաչատուրովի հրամանատարությամբ մեր հաջողությունները գրանցվել են ռազմաճակատում, դա դեռ չի նշանակում, որ դրա որևէ ինչ-որ արդյունքը դուք իրավունք ունեք կիսելու, դուք ընդհանրապես ոչ մի իրավունք չունեք, որտև դուք նույն Խաչատուրովի հորը դատում էիք, դուք հապկից Հայաստանին կտրեցիք ձեր մարտի մեկի համար, դուք Խաչատուրովին հանեցիք հենց նրա համար, որպեսզի կարողանաք ուրեմն ձեր ψևդո հեղափոխական ուրեմն գաղափարները տարածել և մարդկանց մոլորեցնել, իբր թե պատժել հանցագործներին։ Այդ որ հանցագործներն են պատժված, այդ որ թալանչիներն են պատժված, այդ ում եք կարողացել պատժել մինչև օրս, միայն ժողովուրդն է պատժված, դուք ժողովրդին եք պատժել, որտև ժողովուրդը այսօր չունի այլևս հույս, ժողովուրդը չունի հավատ, որ միակ բանը, որ մնացել է, կրկնում եմ, դա մեր բանակն է, դա մեր հույսն է, մեր հենարանն է և հենասյունն է, բացի բանակից մեր երկիրը այլևս ոչ մի հույս չունի, և փառք Աստծո եմ կրկնում, որ մենք ունենք հերոս զինվորներ, փառք Աստծո, որ մենք ունենք հերոս հրամանատարներ, որոնք այսօր կանգնած են և պաշտպանում են մեր երկիրը, բայց ելի եմ կրկնում, այդ մարդիկ ձեր հետ որևէ աղերս չունեն, և դուք էլ իրենց հետ չունեք, որովհետև դուք էիք ուղիղ կապ ստեղծում Ալիևի հետ, որովհետև դուք էիք կիրտ ու կառուցողական նրան համարում, դուք էիք ու ազիկը մոլորված համարում, դա դուք էիք անում, իսկ մարդիկ կրվում էին։ Այն վայրահաչողները, որ այսօր կարծիքներ են հայտնում
Պատերազմի ժամանակ վերեք կացեք խոսում եք, գնացեք սենց արեք, նենց արեք, ուրեմն խորհուրդ կտամ այդ բոլոր մարդկանց, եթե fake-եր չեն, այլ իրական մարդիկ են, հասկանալ մի բան, որ այս վիճակը, որում որ հայտնվել է Հայաստանը, ունի մեղավոր, եւ այդ մեղավորը ոչ թե ես եմ, կամ հենց իմ մասին վատ որևէ կարծիք հայտնողը, ինչքան էլ ուզեք այդպես ներկայացնել, մեղավորը Նիկոլ Փաշինյանն է, որտեղ ինքն է պատասխանատու երկրի համար։